Հարգելի հայրենակիցներ, հաղորդման վերջում եւս մեկ լուր մեծանուն հայազգի երաժիշտ երգահան Ջիվան Գասպարյանի վերջին հրաժեշտի հանդիսավոր արարողությունը Միացյալ Նահանգներում տեղի կունենա հուլիսի 19-ին Բրբանկի Սուրբ Լևոն առաջնորդանիստ եկեղեցում։ Ջիվան Գասպարյանը երկրային կյանքին հրաժեշտ տվեց հուլիսի 6-ին Լոս Անջելեսում, նրա աճյունը տեղափոխվելու է հայրենիք հուղարկավորման համար։ Գասպարյանական ծիրանափողից հնչում էին հայի ողբերգության ելևէջները։ Նա չէր նվագում, այլ արտասվում էր դուդուկով, ողբում էր ու աշխարհին պատմում մեր ցավի մասին։ Որբանոցում է անցկացրել մանկությունը ու առանց որևէ կրթության 6 տարեկանից ձեռքը վերցրել դուդուկը։ Վաղ պատանեկությունից արդեն գիտեր, մի առիթով նույնիսկ խոստովանել էր, որ զգում է այս գործիքի հանդեպ ժողովրդական պահանջը։ Ուր գնում էր համերգի, նրան մեկ այլ տեղ էին հրավիրում, աշխարհով մեկ շրջագայեց, թողարկեց ավելի քան 20 ձայնասկավառակ, ունեցավ ավելի քան 1000 ձայնագրություն և նվագեց շուրջ 20000 համերգներում, 70 տարի մնալով բեմում։ Մայստրոն աշխատում էր մեր ժամանակների այնպիսի ականավոր երաժիշտների հետ, ինչպիսիք են Լայոնել Ռիչին, Փիթեր Գեբրիելը, Հանս Ցիմերը, Բրայան Մեյը, Սերժ Թանկյանը, Անդրեաս Վոլենվեյդերը, Բորիս Գրեբնիշչիկովը, Մայքլ Բրուքը և այլոք։ Հայկական, ֆրանսիական, իտալական, ամերիկյան և մի շարք այլ միջազգային կինոարտադրության գլուխգործոց համարվող ֆիլմերում ծիրանափողն է հնչում Ջիվան Գասպարյանի կատարումով։ 5 Օսկարի արժանացած «Գլադիատոր» ֆիլմի երաժշտության հեղինակ Հանս Ցիմերը տարիներ առաջ պատմել էր Ջիվան Գասպարյանի հետ հանդիպման մասին, ընդգծելով լեգենդար երաժիշտի աստվածային հեղինակությունը։ Ես միշտ ուզում էի Մարոկկոյի տեսարաններում օգտագործել մի նվագարան, որն անվանում են դուդուկ։ Դա հազարամյակների պատմություն ունեցող փողային գործիք է, և միայն մի երաժիշտ կա, որ կարող էր իրագործել իմ երազանքը։ 72-ամյա մի մարդ, ում անունը Ջիվան Գասպարյան է։ Նա Հայաստանում է ապրում։ Ես շարունակ մտածում էի, պետք է գտնեմ նրան, կգրեմ նրան։ Ես ուզում եմ, որ հենց նա նվագի, իր կատարումը լինի ֆիլմում։ Բայց բոլորն ասում էին, հրաժարվի այդ մտքից, որովհետև նա ապրում է Հայաստանում։ Եթե դու չգնաս այնտեղ, դա չի կարող տեղի ունենալ։ Ես համառորեն շարունակում էի գրել և նրա հետ կապի միջոցներ փնտրել։ Մինչև մի օր իմ ընկերներից մեկը զանգահարեց ու ասաց, «Գիտես, Ջիվանը գալիս է Լոս Անջելես»։ Ես ցնցված էի։ Համառորեն գրում էի ու հավատում էի, որ եթե շարունակես մի բան շատ ուզել, կստացվի։ Դա հրաշք էր։ Նա իր երկրում աստված է, իր անունով նույնիսկ օղի կա, ու պետք է խմես այնքան, որ շիշը դատարկվի ու ներսում նկարը երևա, տեսնես նրա աստվածային դեմքը։ Ու քանի որ նա անգլերեն մեկ բառ անգամ չէր խոսում, մեր հաղորդակցության միջոցը հենց օղի խմելն էր, այնքան, մինչև բացվեց նրա նկարը, աստվածային դեմքը։ 2001 թվականին Ջիվան Գասպարյանն արժանացավ հեղինակավոր Ոսկե գլոբուս մրցանակին, նոմինացվեց Գրեմմիի։ Նա ապրեց երջանիկ արժևորման ու բեմական լեգենդար նվաճումների տասնամյակներ։ Ապրեց գնահատված, սիրված, վիշտ ու հաջողությունը արվեստում մեկտեղաց։